Թուրքյան բռկվել է տարածքային կորուստներից Թուրքերը կգործնեին Հայաստանի հետ սահմանակից շրջանները, եթե 5 տարի առաջ հեղաշրջման փորձը հաջողվեր եւ Ռաջեփ Էրդողանը Պաշտոնան կարվեր։ Հայտարարում է Թուրքիայի նախագահի կուսակցության անդամ Թուրք Պաշտոնյան, նա պաշտոնավարել է Արարատ Լերեն Ստորոտին տարածվող քրդաբնակ շրջաններում եւ հիմա պնդում է, որ այդ շրջանները անցնելու են ոչ թե քրդերի, այլ Հայաստանի վերահսկողության տակ։ Եթե հեղաշրջումը հաջողվեր, Արավելքի որոշ նահանգներ կանձնվում էին ոչ թե քր այդ հայաստանի նախագահը դրա համար օրակարք էր ստեղծում Ղարաբաղը մենք վերցրեցինք Արարատը մեր երեխաները գվերցնեն ասելով Թուրքիայի ազգայնական կուսակցություններից մեկի ղեկավարը եւս խոսել է Հայաստանի մասին։ Այս դեպքում եւս ամենից շксվել է քրդերից, որոնց թուրքազգայնականը մեղադրել է Թուրքիայի արտաքին քաղաքական խնդիրները շահարկելու մեջ։ Նշել է Թուրքիայի ծշնամիներին, նրանց մեջ Հայաստանը։ Ուզերմեստանոֆոնը ասում է՝ «Սա նաեւ Հայաստանն է»։ Եթե մենք Հայաստանի հետ խնդիր ունենք, նրանք Հայաստան եկողմից են։ Ռուսաստանի հետ խնդիր ունենք, Ռուսաստանի կողմից են։ Նույնը Հունաստանի միացյալ նահանգների Ֆեթոյի քրդերի Թուրք պաշտոնյաները այս կերպ համագարքված հայտարարություններ են անում Հայաստանի մասին, թուրքերի շրջանում ամրացնելով իրենց հիտնի բնդումը։ Հայը գործակցում են Թուրքիայի ճշտամիների հետ։ Սա արդյունք տալիս է, թուրքիայում հարցում են իրականացրել եւ հարցված թուրքերի 40% պատասխանել է, որ Հայաստանը համարում է Թուրքիայի համար վտանգավոր երկիր։ Հայաստանից ավելի վտանգավոր են Միայն Միացյալ Նահանգները եւ Իսրայելը։ Անի Ավադյան, ժամներատվական